Եթերում ազատ ուրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում է Նարա Աբրահամյանը եւ Լուսինե Զարալյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարում։ Կարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրում կայացել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի խորհրդի նիստը, որին մասնակցել են ՀԱՊԿ անդամ երկրների 128 պատվիրակներ։ ՀԱՊԿ մեխանիզմերի զարգացում, հարավային Կովկասում ստեղծված իրավիճակ, ԵԱՀԿ Միսկի խմբի շրջանակում Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորում։ Կառավարությունում Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդանական վերժողովի խորհրդի նիստի մասնակիցներին ու քննարկել վերաթվարկված հարցերը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ազգային ժողովում 2021 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվության քննարկման ժամանակ ներկայացրել է արտաքին քաղաքականության առաջնահերթությունները եւ այն աշխատանքները, որոնք արտաքին գերատեսչությունն իրականացրել է նախորդ տարի։ Իսկ եվրոպական ինտեգրման հարցերով հանձնաժողովի նիստում իրականացված ծրագրերն ու դրանց սախսերի վերաբերյալ հաշվետվությունը ներկայացրել է ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը։ Կրթության ոլորտում բարեփոխումները կառավարության ռազմավարական առաջնահերթություններից է, որին միտված ծրագրերից մեկն ուսուցիչներին կամավոր ատեստավորման միջոցով սեփական որակավորումը բարձրացնելու հնարավորություն տալն է։ Հունիսի 7-ը ուսուցիչների ատեստավորման դիմումների ընդունման վերջին օրն է։ Երևանի բազմաբնակարան շենքերի վերելակները նորերով փոխարինելու գործընթացը շարունակվում է։ Հուսաբանական այգում նախատեսվող Հուշապուրակի նախագծային աշխատանքներն ու շինարարության հաշվարկները արդեն ավարտական փուլում են, կայացել է Երևանի քաղաքապետարանի հերթական նիստը։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը խնդիր է դրել ավարտին հասցնել մսամթերքի շուկայում իրականացվող բարեփոխումները։ ՍԱՏՄ վարչության ղեկավար Վահե Դանիելյանը խոսել է սննդի անվտանգության ոլորտում գրանցված դրական տեղաշարժի մասին։ Իսպանական Սատլանտիս ընկերությունը հայտարարություն է տարածել առաջին հայկական արբանյակը Ուրդանետան տիեզերք ուղարկելու վերաբերյալ, նշելով, որ իրենք հպարտ են, որ գործակցում են Հայաստանի հետ։ Ընկերության տնօրենը նշել է, թե ուրախ են, որ տեղափոխել են Արմսատ 1 անունով հայտնի Ուրդանետա արբանյակը, որն առաջին հայկական ռազմավարական արբանյակն է։ Արբանյակի հաջող արձակումից հետո Սատլանտիսը հայտարարել է հայկական պետական Գեոկոսմոս ընկերության հետ համաձայնագիր կնքելու մասին, որով ընկերությունը տրամադրվում է երկրի դիտարկման լիարժեք համակարգ։ Նշվում է, որ հաջող մեկնարկից հետո առաջին հայկական արբանյակը լավ վիճակում է ու պատրաստ առաջիկա 4 տարվա ընթացքում կատարելու իր աշխատանքը։ Մայիսի 26-ին Արմսատ 1-ը առաջին կապն է հաստատել երկրի հետ, արբանյակի բոլոր ենթահամակարգերը անխափան վիճակում են։ Արբանյակի առաքելության մանրամասներն ու առաջին արդյունքները ներկայացվելու են Երևանում սեպտեմբերին անցկացվող Ստարմուս փառատոնի ժամանակ։ Իսկ Կարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրում կայացել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի խորհրդի նիստը, որին մասնակցել են ՀԱՊԿ անդամ երկրների 128 պատվիրակներ։ Նիստի ընթացքում քննարկվել են 2021-ից 2025 թվականների ռազմավարությունը, ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի գործունեության ֆինանսավորումը և կառույցի գործունեությունը։ Նաև մտքեր են փոխանակվել տարածաշրջանային և միջազգային օրակարգի հրատապ հարցերի վերաբերյալ։ ՀԱՊԿ խորհրդանական վեհաժողովի նախագահն անդրադարձել է անդամ պետությունների խաղապահ առաքելության իրականացման կարևորությանը եւ այդ ներուժի շարունակական զարգացմանը, ընտրական գործընթացների անցկացմանը, խորհրդանական գործակցության ընդլայնմանը, միջազգային հարթակներում համաձայնեցված աշխատանքին եւ այլ հարցերի։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ելույթ ունենալով որպես հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության նախագահող երկրի ներկայացուցիչ, մատնան նշել է Հայաստանի նախագահության առաջնահերթությունները, որոնցում կարևորել է ճգնաժամային արձագանքման արդիականացումը, մոնիտորինգի, ճգնաժամային իրավիճակների կանխատեսման և կանխարգելման մեխանիզմերի բարելավումը։ Այս ամենը հատկապես այն պարագայում, երբ Հայաստանի Հանրապետության ՀԱՊԿ նախագահությունն անցնում է աշխարհի անվտանգության ճարտարապետության բարդ փոխակերպման ժամանակաշրջանում։ Այնուհետև նրանց հյուրընկալել է վարչապետ Փաշինյանը ՀԱՊԿ խորհրդանական վեհաժողովի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինի գլխավորությամբ։ Ողջունելով հանդիպան մասնակիցներին վարչապետն ասել է, որ այս տարի նշվում է ՀԱՊԿ ստեղծման 30-ամյակը, ինչը կարևոր իրադարձություն է։ Բազմիցս ենք նշել, որ սա լավ հնարավորություն է իմի բերելու արդյունքները, վերլուծելու մեր ձեռքբերումները, բացթողումները, քայլերը, թե ինչով եւ ինչպես կարող ենք ավելի արդյունավետ դարձնել մեր կազմակերպությունը։ Կարծում եմ, սա շատ կարևոր հարթակ է, որպեսզի կիսվենք ապագայի մեր տեսլականով եւ փորձենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեխանիզմները դարձնել առավել արդյունավետ ճգնաժամային իրավիճակներին արձագանքելու համար։ Սա այն թեմաներից մեկն է, որը շատ կարևոր է եւ մեր երկրի, եւ ընդհանրապես կազմակերպության համար։ Որպես նախագահող պետություն, մենք այս խնդիրը համարում ենք մեր նախագահության առաջնահերթություններից մեկը եւ հույս ունեմ, որ մեզ կհաջողվի այդ հարցի շուրջ գալ կոնկրետ որոշումների։
Այնուհետև հանդիպանը մտքեր են փոխանակվել հապկ մեխանիզմների զարգացման հարավային Կովկասում ստեղծված իրավիճակի ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման շուրջ։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձևավորված սահմանազատման եւ սահմանային անվտանգության հանձնաժողովի գործունեությանը, տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, Ադրբեջանում մինչև օրս պահող հայ ռազմագերիների, պատանդների եւ այլ քաղաքացիական անձանց վերադարձի ուղղությամբ իրականացվող քայլերին, կարևորելով միջազգային հանրության աջակցությունը։ Վարշավայի գլխավորությամբ տեղի ունեցել ոստիկանության բարեփոխումների համակարգող խորհրդի նիստ, որի ժամանակ հնարման առարկա է դարձել ներքին գործերի նախարարության նախնական մոդելը։ Արդեն երկար ժամանակ քննարկում ենք Հայաստանի Հանրապետությունում ներքին գործերի նախարարություն ձևավորելու հարցը, որը պիտի ներառի նաև ոստիկանությունը և ավելի մեծ շրջանակ պետք է ունենա գործառույթների և ըստեյության մենք կարող ենք արձանագրել, որ հասել ենք քննարկումների եզրափակիչ փուլին եւ պետք է արդեն կոնկրետ որոշումներ կայացնելով շարժվենք առաջ։ Արտադատության նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը ներկայացրել է ներքին գործերի նախարարության ձևավորման ֆունկցիոնալ կառուցվածքային քարտեզը։ Թեմայի առնչությամբ զավալվել է մտքերի փոխանակություն, արծարծվել է ստեղծվելիք ներքին գործերի նախարարության կառուցվածքին եւ գործառույթներին, կառավարման եւ աշխատանքի կազմակերպման հայեցակարգին, աշխատակիցների սոցիալական ապահովության մեխանիզմներին վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Հաջորդի ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյանը ներկայացրել ոստիկանության բարեփոխումների, ռազմավարության եւ 2020-2022 թվականի գործողությունների ծրագրի կատարման 2021 թվականի հաշվետվությունը եւ առաջիկա 6 ամսվա անելիքները։ Փող ոստիկանապետը զեկուցել է վարչապետի կողմից տրված 1000 հրակաների կատարման մասին։ Ներկայացված զեկուցումները ընդունվել են ի գիտություն։ Վարչապետի գլխավորությամբ տեղի ունեցել Հայաստանի վարչապետին կից տնտեսական քաղաքականության խորհրդի առաջին նիստը, որն անցկացվել է տեսակապի միջոցով։ Խորհրդի կազմում նիստին մասնակցել են տնտեսական հեռանկարներ կենտրոն հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արթուր Ջավադյանը, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի արդյունաբերության և ագրոարդյունաբերական համալիրի հարցերով կոլեգիայի անդամ Արտակ Քամալյանը, Հայկական տնտեսագիտական միություն հասարակական կազմակերպության նախագահ Գուրգեն Ասլանյանը, Երուսաղեմի հրեական համալսարանի պրոֆեսոր Եվգենի Կանդելը եւ այլք իր խոսքում վարչապետը նշել է. I would like to thank all of you. Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել խորհրդի անդամներին հրավեր ընդունելու եւ տնտեսական քաղաքականության ձևավորման վերաբերյալ օբյեկտիվ տնտեսական խորհրդատվություն տրամադրելու համար։ Երբ համաշխարհային տնտեսությունն անցնում է տրանսֆորմացիոն ալեկոծությունների միջով, որպես համաճարակի թվային փոխակերպման արագացող տեմպերի, կլիմայի փոփոխության եւ աշխարհակաղակական լարվածության հետևանք, որոշ մարտահրավերներ, ինչպիսիք են գնաճի արագացումը եւ մատակարարման շղթայի խզումը, հատկապես դժվար են փոքր տնտեսությունների համար։ Հայաստանը բացառություն չէ։ Մենք տնտեսական բարձր աճ ենք գրանցել 2022 թվականի առաջին եռամսյակի ընթացքում, բայց հասկանում ենք, որ ավելի երկարաժամկետ կայուն տնտեսական զարգացումը մեծապես կախված կլինի այսօրվա մեր բարեփոխումների եւ նախագծերի ճկունությունից եւ արդյունավետությունից։ Վստահ եմ, որ տնտեսական խորհուրդը կվերածվի մի ինստիտուտի, որը կօգնի աջակցի եւ կառաջնորդի Հայաստանի տնտեսական բարեփոխումներին, եւ ես հաստատակամորեն հանձնարարում եմ բաց, թափանցիկ, կառուցողական երկխոսության միջոցով աջակցելու խորհրդի գործունեությանը։ Նիստին քննարկվել են խորհրդի հետագա գործունեությանը վերաբերող հարցեր, մասնակիցները համոզմունք են հայտնել, որ խորհրդի շրջանակում տեղի ունենալիք քննարկումները կնպաստեն տնտեսության ոլորտում առկա մարտահրավերների հաղթահարման, ուղղված քայլերի, գաղափարների և առաջնահերթությունների ձևավորման ու արդյունավետ լուծումներ գտնելուն։ Նախատեսվում է խորհրդի հաջորդ նիստն անցկացնել հուլիսին Հայաստանում։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ազգային ժողովում 2021 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվության քննարկման ժամանակ ներկայացրել է արտաքին քաղաքականության առաջնահերթությունները եւ այն աշխատանքները, որոնք արտաքին գերատեսչությունն իրականացրել է նախորդ տարի։ Որպես առաջնահերթություններ նախարարն առանձնացրել է Արցախի հարցի կարգավորումը, սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերի ուղղությամբ տարվող աշխատանքները, նաեւ հայ գերիների վերադարձի խնդրով միջազգային հարթակներում տարված աշխատանքները։ Հայաստանի արտաքին քաղաքականության կարևորագույն գերակայություն շարունակում են մնալ Հայաստանի եւ Արցախի անվտանգության ապահովումը, Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական կարգավորումը, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում եւ նրա մանդատի ներքո։ Ազգային ժողովում բյուջետային քննարկումների ժամանակ Հայաստանի արտաքին գերատեսչության առաջնահերթություններում հենց այս կետերն առանձնացրեց նախարար Արարատ Միրզոյանը։ Շուրջ մեկամյա դադարից հետո, ինչպես շագրգիր պետությունների դիրքորոշման, այնպես էլ հայկական կողմի հետևողական աշխատանքի շնորհիվ
2021 թվականի սեպտեմբերին Նյու Յորքում, ապա նոյեմբերին Փարիզում տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության արտաքին գործերի նախարարների առաջին եւ երկրորդ հանդիպումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մասնակցությամբ եւ միջնորդությամբ։ Հանդիպումների ընթացքում հայկական կողմն ընդգծել է իր դիրքորոշումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացը լիարժեքորեն վերականգնելու առնչությամբ։ Վերաստատվել է սահմանային սահմանագոտում դեեսկալացիայի եւ հումանիտար խնդիրների կարգավորման անհրաժեշտությունը, ինչպես նաեւ սադրանքների եւ հայատյաց հռետորաբանության անընդունելությունը։ Միրզոյանն ընդգծեց հայկական կողմը բոլոր միջազգային հարթակներում բարձրացրել եւ շարունակելու է բարձրացնել Արցախի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականության հարցը։ Նաեւ շրջանառել է մի քանի տասնյակ փաստաթղթեր, այդ թվում եւ Արցախի իշխանությունների հայտարարությունները։ Միջազգային կառույցներին եւ հիմնականում ԵԱՀԿ հարթակներում ներկայացվում է նաեւ Ադրբեջանի շարունակվող ագրեսիվ քաղաքականությունը հումանիտար խնդիրները։ Շարունակվել են աշխատանքներն Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց ազատ արձակման, միջազգային բարձրաստիճան պաշտոնյաների պետությունների ղեկավարներին, խորհրդականներին, մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունների եւ փորձագետներին խնդրի ներկայացման ուղղությամբ ՄԱԿ, ԵԽ, ԵԱՀԿ համապատասխան ընթացակարգերի կիրառմամբ։ Գերիների վերադարձի հարցը բարձրաձայնվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում տեղի ունեցած հանդիպումների ընթացքում, արձացվել համանախագահների հայտարարություններում, այդ թվում համանախագահ երկրների անունից շրջանառված արդեն իմ կողմից նշված դեկտեմբերի 7-ի հայտարարության մեջ։ Արտաքին քաղաքականության կարևոր ուղղություններից մեկը եղել է նաև տարածաշրջանում տրանսպորտային կոմունիկացիաների եւ տնտեսական կապերի ապաշրջափակումը։ 2021 թվականի հունվարի 11-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ռուսաստանի նախագահի եւ Ադրբեջանի նախագահի կողմից տարածաշրջանում տնտեսական եւ տրանսպորտային բոլոր կապերն ապաշրջափակելու հարցով զբաղվող երկկողմ աշխատանքային խումբ ստեղծելու մասին հայտարարություն է եղել։ Խումբը 2021 թվականի ընթացքում ունեցել է 8 պաշտոնական հանդիպում։ Որպես արդյունք 2021 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների եւ դեկտեմբերի 15-ին Բրյուսելում Հայաստանի, Եվրոպական խորհրդի եւ Ադրբեջանի ղեկավարների միջև կայացած հանդիպումների երկաթուղային հաղորդակցությունը վերագործարկելու պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Կա ընդհանուր ընկալում այն մասին, որ բոլոր ապաշրջափակվող ենթակառուցվածքները, ճանապարհները, երկաթուղիները, բոլոր տրանսպորտային ենթակառուցվածքները պետք է գործեն այն երկրների ինքնիշխանության եւ օրենսդրության ներքո, որոնց տարածքով որ անցնում են, այսինքն գիտեք բոլորը հայտնի են այդ շահարկումները եւ նա տեսնում ենք, որ հաճախ դրանք անհիմն են։ Սահմանազատման եւ սահմանային անվտանգության մասով նախարարն առանձնացրեց 2021 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում ստորագրված հայտարարությունը, ըստ որի կողմերը պայմանավորվել են քայլեր ձեռնարկել հայ-ադրբեջանական սահմանին անվտանգության եւ կայունության մակարդակը բարձրացնելու ուղղությամբ եւ գործը տանել դեպի սահմանազատման եւ սահմանագծման երկկողմ հանձնաժողովի ձևավորում։ Այս տարի արդեն կրկին կարողացանք այս ուղղությամբ առաջընթաց գրանցել, ինչի արդյունքում հանձնաժողովները ստեղծվեցին եւ տեղ ունեցավ մեկ հանդիպում, կրկին այն հայկական կողմից գլխավորում է Մհեր Գրիգորյանը։ 2021 թվականին Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթությունների շարքում է եղել նաեւ հայերի ցեղասպանության միջազգային ճանաչումը։ Մկրտիչ Իսրայելյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Պարույր Հովանիսյանը անդրադառնալով Ադրբեջանի հետ բանակցությունների հարցին նշել է, որ դեռ որոշված չէ, երբ կկայանան դրանք։ Կա կողմերի նախնական պայմանավորվածություն, սակայն դեռևս ամեն ինչ, նաև բանակցությունների սկիզբը, օրը եւ բոլոր այլ էլեմենտները բանակցային փուլում են, նշել է փոխնախարարը։ Ինչ վերաբերում է զորքերի հայլային հետքաշման դեպքում սահմանազատում իրականացնելու հնարավորությանը, Հովանիսյանը նշել է, այս հարցը եւս քննարկման փուլում է։ Գիտեք, որ քննարկումները սկսվել են, այդ առաջարկը Սեղանին է, այդ առաջարկին մի շարք մեր միջազգային գործընկերներ հայտնել են իրանց դրական դիրքորոշումը։ Նույնպես, ինչպես ասի, բանակցությունների ընթացքում կտեսնենք։ Այսօր կայացել է նաև եվրոպական ինտեգրման հարցերով հանձնաժողովի նիստը, որին իրականացված ծրագրերն ու դրանց ծախսերի վերաբերյալ հաշվետվությունը ներկայացրել է ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը, նշելով, որ նախորդ տարի Եվրամիությունից ստացված դրամաշնորհների ծավալը կազմել է 4 միլիարդ 875 միլիոն դրամ։
2021 թվականին Հայաստանին տրամադրված պետական դրամաշնորների հանրագումարը 12 միլիարդ 380 միլիոն դրամ է, որից 4 միլիարդ 875 միլիոն դրամը կամ 34% Եվրամիությունից ստացված դրամաշնորներն են։ Հաշվետու տարում պետական բյուջեի պակասուրթը ընդհանուր առմամբ կազմել է 320 միլիարդ դրամ, որից 88 միլիարդ 227 միլիոն դրամը կազմել են նպատակային միջազգային վարկերը, այս թվում 19 միլիարդ 403 միլիոն դրամը կամ 22% բաժին է ընկնում Եվրամիությունից վերցված վարկերին ու փոխառություններին։ Այս մասին այսօր ազգային ժողովում հայտարարեց ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը, ներկայացնելով 2021 թվականի պետական բյուջեի կատարողական։ Նախարարի խոսքով վարկային ծրագրերի գերակշիռ մասը ուղղվել է ֆիզիկական ենթակառուցվածքների ոլորտներին, այսինքն ջրային, էներգետիկայի, բնական պաշարների և այդ շարքին դասվող մյուս ուղություններին։ Հաշվետվությունը ներկայացնելուց հետո քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանը հետաքրքրվեց Եվրամիության կողմից խոստացված 2.6 միլիարդ դոլար աջակցության մասին։ Այս պայմանագիրը մենք ունենք ինչ որ հաշվարկ, ինչքան ենք ստացել կամ ինչ ակնկալիքներ ունենք ձեր նշած թվերի մեջ, այդ դրանք ունեն որոշակի մասնաբաժին թե ոչ։ Դա շրջանակային քննարկում է, որը ներկայում կառավարությունը վարում է Եվրոպական միության գործընկերների հետ։ Այնտեղ առանձնացված են որոշակի գերակա ուղղություններ, որոնք թե կառավարության ծրագրի իրականացման տեսանկյունից, թե Եվրոպական միության կողմից ցուցաբերվող աջակցության տեսանկյունից ունեն համապատասխանություն կամ համընկնումներ մեր գերակայությունները եւ իրենց գերակայությունները, որ հատվածներում են համընկնում։ Դրանք ընդհանուր առմամբ 2.6 միլիարդ եվրոյի չափ են, ինչպես դուք նշեցիք։ Հիմնական մասը դրանց պետք է լինի վարկային, և ընդ որում երկու առանձնահատուկ բան պետք է այդտեղ հաշվի առնել։ Վարկային մի մասով դրանք լինելու են մասնավոր հատվածին ուղղվող միջոցներ, մյուս մասը լինելու են պետական ծրագրերի ֆինանսավորման ուղղված միջոցներ և դրամաշնորային միջոցներ կան նույնպես։ Կարող եմ նշել, որ մենք առաջիկա մեծ ծրագիրը, որ քննարկում ենք մեր եվրոպացի գործընկերների հետ և որոնք ենթակառուցվածներին են ուղղվածնելու, ուղված կլինեն ճանապարհային և ոռոգման համակարգի ենթակառուցվածներին, դրանք այն մասով, որ մասով վերաբերում են պետության կողմից ներգրավող վարկային աջակցության ուղղություններին, իսկ եթե մասնավոր հատվածի մասը նկատի ունենանք կամ քննարկելու լինենք, ապա շարունակում են ուղղությունները մնալ նրանք, որոնք որ առ այսօր եղել են մեր համատեղ հետաքրքրությունների ոլորտում, դրանք էներգետիկ և հատկապես վերականգնվող էներգետիկայի բնագավառը ներկայացնող ծրագրերն են, ինչպես նաև ֆինանսական ոլորտը, որը հատկապես նպատակ ունի մասնավոր հատվածի ֆինանսավորման հնարավորություններն ավելացնելու եղանակով բարձրացնել նրանց մրցունակությունը և աճի պոտենցիալը։ Մտքերի փոխանակումից հետո Եվրոպական ինտեգրման մասով բյուջեի կատարողականի վերաբերյալ զեկույցը ընդունվեց իգիտություն։ Ծիանա Դավթյան, Free News, Ազատ Լուրեր։ Իսկ տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերով հանձնաժողովի համատեղ նիստում էլ ներկայացնելով այս ուղղությամբ 2021 թվականի բյուջեն, Տիգրան Խաչատրյանը նշել է ԵԱՏՄ-ի հետ կապված բյուջետային քննարկումն առանձնահատուկ է նրանով, որ այստեղ Հայաստանը գործում է միջազգային կազմակերպության ձևաչափով ուստի պետական բյուջեից կատարվող ուղղակի ծախսեր, որպես այդպիսին գրեթե չկան։ Հետևաբար այս համատեքստում պետք է խոսել այդ կառույցի հետ այն փոխհարաբերությունների մասին, որոնք Հայաստանն ունի որպես ԵԱՏՄ անդամ երկրի։ 2021 թվականին Եվրասիական տնտեսական միության բյուջեից Հայաստանը ստացել է 84 միլիարդ 840 միլիոն դրամ, որը 2020 թվականի համեմատ ավելին է 16 միլիարդ դրամով կամ 24.3%-ով։ Այս մասին այսօր հայտարարեց ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում 21 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվության քննարկման ժամանակ անդրադառնալով ԵԱՏՄ բլոգին,
Քանի որ գտնվում ենք միևնույն տնտեսական տարածքում, ուստի ունենք նաև ընդհանուր բյուջե և հավաքագրվող մաքսատուրքեր։ Իրավաբանական անձանց կողմից վճարվող մաքսատուրքերը հավաքագրվում են ընդհանուր բյուջեում, որտեղից էլ ստանում ենք մեր բաժինը, որը ըստ 2019 թվականից գործող կարգավորումների կազմում է 1.22%. Ըստ այդմ 2021 թվականի ընթացքում մենք ստացել ենք մոտ 85 միլիարդ դրամի մաքսատուրք, ասաց Տիգրան Խաչատրյանը։ Այս համատեքստում նախարարը նշեց նաև, որ այժմ կան որոշակի դժվարություններ կապված վճարային համակարգերի և փոխադարձ հաշվարկների հարցում եղած անորոշությունների հետ։ Հուսով ենք, որ շուտով այդ հարցը կհանգուցալուծվի և մենք կարողանանք այն գումարները, որ պետք է փոխանցենք Եվրասիական տնտեսական միության կառույցներին, կփոխանցենք համապատասխանաբար ստանալով մեր բաժինը։ Այնուամենայնիվ պետք է տեղեկացնեմ, որ այսօր դեռևս այդ քննարկումները այս տարվան վերաբերող մասով ընթացքի մեջ են և վերջին փոխադարձ վճարումները մենք կատարել և ստացել ենք փետրվարի վերջի դրությամբ, արդեն մի քանի ամիս է, 3 ամսից ավել ժամանակահատված է, որ այդ վճարները կուտակվում են և դեռևս ոչ մեր կողմից են փոխանցվում և ոչ էլ համապատասխանաբար հետ են ստացվում։ Մտքերի փոխանակումից հետո զեկույցը ընդունվեց ի գիտություն։ Ձիանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։ Թողարկման երկրորդ հատվածում դիտեք։ Կրթության ոլորտում բարեփոխումները կառավարության ռազմավարական առաջնահերթություններից է, որին միտված ծրագրերից մեկն ուսուցիչներին կամավոր ատեստավորման միջոցով սեփական որակավորումը բարձրացնելու հնարավորություն տալն է։ Հունիսի 7-ը ուսուցիչների ատեստավորման դիմումների ընդունման վերջին օրն է։ Երևանի բազմաբնակարան շենքերի վերելակները նորերով փոխարինելու գործընթացը շարունակվում է։ Հուսաբանական այգում նախատեսվող Կուշապուրակի նախագծային աշխատանքներն ու շինարարության հաշվարկները արդեն ավարտական փուլում են, կայացել է Երևանի քաղաքապետարանի հերթական նիստը։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը խնդիր է դրել ավարտին հասցնել մսամթերքի շուկայում իրականացվող բարեփոխումները։ ՍԱՏՄ վարչության ղեկավար Վահե Դանիելյանը խոսել է սննդի անվտանգության ոլորտում գրանցված դրական տեղաշարժի մասին։ Շարունակում ենք թողարկումը Երևանի Դեմիրճյան Պրոշյան փողոցների խաչմերուկում հունիսի 3-ին կատարված զանգվածային անկարգության դեպքի արդիվ նույն օրը հարուցվել էր քրեական գործ։ 13 անձ ձերբակալվել է տեղի ունեցածից, մանրամասները ներկայացրել ոստիկանությունը։ Հունիսի 3-ին Երևանի Դեմիրճյան Պրոշյան փողոցների խաչմերուկում կատարված զանգվածային անկարգության դեպքի արդիվ քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում նույն օրը հարուցված քրեական գործի շրջանակներում իրականացվել են քնչական ու դատավարական անհրաժեշտ գործողություններ։ Արդյունքում պարզվել է, որ հավաքի պահին դիմադրություն շարժման ղեկավարների կազմակերպմամբ և ուղղորդմամբ մասնակիցները փորձել են ճեղքել Պրոշյան Դեմիրճյան փողոցների խաչմերուկում գտնվող ոստիկանական շղթան։ Այնուհետև հավաքի մասնակիցները չենթարկվելով հասարակական կարգի պահպանություն իրականացնող ոստիկանության ծառայողների օրինական պահանջներին սկսել են զանգվածային անկարգություններ, մասնավորապես քարերով, մետաղյա ձողերով, շշերով, ինչպես նաև այլ առարկաներով հարվածներ են հասցրել ոստիկանության ծառայողներին բռնություն գործադրելով նրանց նկատմամբ։ Այդ կերպ փորձել են ճեղքել ոստիկանական շղթան, որով վտանգել են հասարակական անվտանգությունը։ Զանգվածային անկարգության մասնակիցների գործողությունները կասեցվել և խափանվել են, այդ ընթացքում ոստիկանության 4 տասնյակից ավելի ծառայողներ ստացել են մարմնական վնասվածքներ, տուժածների մի մասը ստանում է ստացիոնար բուժում։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են բազմաթիվ քարեր, մետաղյա և փայտյա ձողեր, ապակյա և պլաստմասե շշեր, ոստիկանական համազգեստի պատրված կտորներ, պոկված ուսադիրներ և այլ իրեր ու առարկաներ։ Հարուցված քրեական գործի շրջանակներում հունիսի 4-ի ժամը 16-ի դրությամբ 13 անձ ձերբակալվել է, նախաքննությունը շարունակվում է։ Կրկին կոչ են կանում հասարակական ակցիաների կազմակերպիչներին ու մասնակիցներին դրսևորել իրավաչափ վարկագից։ Հակաօրինական ցանկացած գործողություն արժանանալու է համարժեք արձագանքի։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Al temaner, Կրթության ոլորտում բարեփոխումները կառավարության ռազմավարական առաջնահերթություններից է, որին միտված ծրագրից մեկը ուսուցիչներին կամավոր ատեստավորման միջոցով ինքնազարգացման սեփական որակավորումը բարձրացնելու հնարավորություն տալն է։ Ծնողները պետք է ամուսված լինեն, որ իրենց երեխաներին դասավանդում են պատշաճ որակավորում ունեցող ուսուցիչներ, ուսուցիչներն էլ իրենց հերթին պիտի վարձատրվեն պատշաճ։ 5-12-րդ դասարանների բոլոր առարկաները դասավանդող ուսուցիչների ատեստավորման դիմումների ընդունման վերջին օրը վաղն է։ Վաղը ուսուցիչների կամավոր ատեստավորման դիմումների ընդունման վերջին օրն է։ Ուսուցիչների առարկայական գիտելիքների իմացության աստիճանի գնահատմանը, դրա արդյունքում ուսուցչի դրույքաչափի փոփոխությանն ու հավելավճարի տրամադրմանը միտված նոր որոշմամբ, այս տարի կամավոր ատեստավորմանը կարող են մասնակցել 5-12-րդ դասարաններում բոլոր առարկաները դասավանդող ուսուցիչները, այդ թվում նաև ազգային փոքրամասնությունների մայրենի լեզուն դասավանդողները։ Մայիսի 13-ից դիմումների ընդունումը սկսվել է, ընդ որում դիմումները ընդունում ենք ինքնաշխատ եղանակով, թղթային որևէ դիմում ներկայացնելու անհրաժեշտություն չկա, ուղղակի տեղեկատվական համակարգում ուսուցիչները նշում են անում, թե որ առարկայից են ցանկանում մասնակցել կամավոր ատեստավորմանը։ Հայտ պետք է ներկայացնել մեկ առարկայից։ Հանրահաշիվ երկրաչափություն առարկաները մեկ թեստում են ներառված, և էական չէ, թե որ առարկան կնշվի էլեկտրոնային մատյանում։ Նույնը վերաբերում է Հայոց պատմություն և համաշխարհային պատմություն առարկաներին։ Նախնական զինվորական պատրաստություն, ֆիզկուլտուրա, երաժշտություն, կերպարվեստ, տեխնոլոգիա առարկաների ատեստավորումն անցկացվելու է գրավոր եղանակով, տվյալ ուղղությամբ կրթություն իրականացնող մանկավարժական բուհերում մասնագիտական հանձնաժողովների կողմից։ Բոլոր առարկաների ատեստավորումներն անցկացվել են սեպտեմբերին։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի տեղակալը վստահեցնում է, յուրաքանչյուր ատեստավորումից առնվազն 20 աշխատանքային օր առաջ հրապարակվելու է մեթոդական ուղեցույց, որում ներկայացվելու են թեստերի կառուցվածքը, առաջադրանքներում ընդգրկվող նյութը, ձևաթղթի լրացման կարգը և առաջադրանքների նմուշներ։ Առաջադրանքները խստիվ համապատասխանելու են տվյալ առարկայի ծրագրին։ Հատուկ ուշադրություն է դարձված առաջադրանքների ծավալի և հատկացվող ժամանակի հարաբերակցությանը։ Կառավարության հունիսի 2-ի նիստին ԿԳՄՍ նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանը զեկուցեց նոր որոշման մասին, որը վերաբերում է ատեստավորում անցած ուսուցիչների նախորդ խմբին։ Ինչպես եւ ընդունվել էր նախորդ որոշումը, որով ուսուցիչների դրույքաչափի փոփոխության եւ հավելավճարի խնդիր էր դրվել նոր ձևով հաշվարկի, եւ կար որոշում, որ նախորդ տարի կամավոր ատեստավորումը հաջողությամբ անցած ուսուցիչների նկատմամբ սա պետք է կիրառվի, եւ նրանք մայիսից սկսած արդեն պետք է այդպես ստանան աշխատավարձը։ Այս որոշմամբ մենք հատկացնում ենք անհրաժեշտ գումարները, եւ մեր 475 ուսուցիչները արդեն մայիսի աշխատ տավարձերը առաջիկա օրերին այս որոշման արդյունքում կստանան նոր ձևաչափով, որը արդեն հաստատված էր։ Անդրեասյանի Facebook-յան էջից տեղեկանում ենք, որ այսօրվանից գումարները փոխանցվում են ԿԳՄՍՆ ենթակայության դպրոցներին և մարզպետարաններին։ Փոխնախարարն առնդարձել է նաև այն շահարկումներին, թե հավելավճարների հայտարարված չափերն իրատեսական չեն։ Շատ շահարկվեց նաև այն թեման, թե արդյոք այս 400 000 դրամ հնչեցված առավելագույն աշխատավարձի հնարավորությունը իրատեսական է, թե ոչ։ Ես կուզեի մատնանշել, որ արդեն մեր 475 ուսուցիչների շրջանում, որոնք արդեն այս ամիս կստանան բարձրացված վարձատրությունը, մենք ունենք ուսուցիչներ, որոնց ընդհանուր բարձրացումը կազմում է 450 000 դրամ, և խոսքը մեկ ուսուցչի մասին չի, իսկ շուրջ 400 000 դրամ ունենք երկու տասնյակից ավել ուսուցիչներ, որ արդեն իրենց աշխատանքի արդյունքում վաստակել են այս բարձրացման չափը։ Որպես վերջին օրվա մոտիվացիա մատնանշենք ուսուցչի օրինակ, որն առավելագույն աճ է ունեցել։ Նրա դրույքաչափը եղել է 116,200 դրամ։ Կամավոր ատեստավորման արդյունքում կունենա աճ և կստանա 450 000 դրամ աշխատավարձ։ Այս գումարի մեջ իհարկե կներառվեն հարկերը։ Հանրակրթության ոլորտի բարեփոխումները կառավարության առաջնահերթություններից են, որի համար, ըստ վարչապետի, պետությունը գումար չպիտի խնայի։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։ Երևանի բազմաբնակարան շենքերի վերելակները նորերով փոխարինելու գործընթացը շարունակվում է, իսկ Երևանի բուսաբանական այգում նախատեսվող հուշապուրակի նախագծային աշխատանքներն ու շինարարության հաշվարկներն արդեն ավարտական փուլում են։ Այս մասին քաղաքապետին տեղեկացրել են այսօր Երևանի քաղաքապետարանի հերթական նիստի ժամանակ։
Երևանի բազմաբնակարան բնակելի շենքերի վերելակները նորերով փոխարինելու համար արդեն մայրաքաղաք են հասել թվով 12 նոր վերելակներ։ Մոտորերս լրացուցիչ խմբականակը ավելի քան 142 վերելակներ ևս կհասնեն տեղ։ Երևանի քաղաքապետարանը ձեռնամուխ է եղել շենքերը նոր վերելակներով զինելուն, իսկ այդ ուղությամբ արդեն իսկ ակտիվ աշխատանքներ են տարվում։ Առաջիկա 3 ամիսներին կլինեն փոխարինման միաժամանակի աշխատանքներ։ Հրաչյա Սարգսյանը հետաքրքրվեց, թե ինչ վերջնաժամկետում են այն իրականացնելու։ Մատակարարման և տեղադրման վերջնաժամկետը համաձայն պայմանագրի երբ է նախատեսված։ Ինքը հոկտեմբերով մենք ավարտում ենք։ Պայմանագիրը հոկտեմբեր, պարոն Արայան, խնդրեմ։ 3 խմբականակը 1 օգոստոսի 17-ը, մաքսիմալը սեպտեմբերի 15-ը։ Հա, սեպտեմբերի 15-ը։ Կարճ ժամանակ ունեմ, կապալարոյի հետ երեք շատ կոնկրետ խոսակցությունը գնացել։ Հասկացանք, որ լարսում է խնդիրը, ես ձեզ եկել եմ դրա մասին, բայց հիմա առնվազն 19-17-09-ով ինքը պետք է ավարտած լինի ամբողջ խմբականակը։ Քաղաքապետը հանձնարարական տվեց վերելակների համար առանձնացված բյուջեն ավելացնել 10%-ով, որը ևս ուղղել լրացուցիչ վերելակների ձեռքբերելուն։ Այս առնչությամբ ի դեպ այլ առաջարկ հնչեց։ Եթե 10%-ի ավելացում ունենք, խնդրեմ դիտարկենք առողջապահական կազմակերպությունները, որպես կանոն նույն բազմաբնակարան շենքերի վերելակներն են, նույնատիպ։ Մի հատ ցանկ ներկայացրեք, հասկանանք ինչի կողմնորոշվենք։ Մայրաքաղաքն առավել մաքուր դարձնելու քաղաքապետարանի նախաձեռնության նշապատ միացել էր Նոր-Նորքի վարչական շրջանը։ Գործընթացն իրականացվել է խնդրահարույց տարածքներում, որոնք ներառել են 15 հասցե։ Աշխատանքների ընթացքին հետևել են Երևանի քաղաքապետի խորհրդական Կամո Արեյանը և Նոր-Նորք վարչական շրջանի ղեկավար Սուրեն Ղամբարյանը։ Շաբաթօրյակի աշխատանքներում ներգրավվել է 31 միավոր հատուկ տեխնիկա։ Մոբիլիզացված ամբողջ տեխնիկան ծառայել է իր նպատակին, հաշվի առնելով, որ շատ ճիշտ էր պլանավորել աշխատանքը Նոր-Նոր վարչական շրջանի ղեկավարը, մեր մարդկային ռեսուրսները ավելի շատ մաքրման թեթև աշխատանքներ են կատարել ընդհանուր օգտագործման տարածներում։ Մնացած ամբողջ ծանրաբեռնությունը տարել են կանաչապատում ՅԱՍՄ-ը և ԴԱՎԱՍ ընկերությունները, կազմակերպությունները, և ընտրվել էր թիրախային շատ ճիշտ տարածքներ, խնդրեի մյուս վարչական շրջանները ևս այդպես վարվեին, և բավականին արդյունավետ ընթացավ աշխատանքը։ Հաջորդը քանակեր զայցուն վարչական շրջանն է, պարոն Հակոբյանի հետ արդեն պայմանավորվել են։ Չդադարող պայքար բացօթյա Ապորինի առևտրի դեմ։ Այս ուղությամբ տարվող աշխատանքները մնում են քաղաքապետարանի ուշադրության ներքո, որի համար համապատասխան մարմինների ստույգայցերը պարբերաբար շարունակվում են։ Չնայած բազմաթիվ նախազգուշացումներին և կիրառվող վարչարարությանը, շատ քաղաքացիներ դեռևս շարունակում են առևտրային կետեր դնել մայթերին և չնախատեսված այլ վայրերում։ Փողոցներում առևտուր անելու փոխարեն քաղաքապետարանն առևտրականներին առաջարկում է տեղափոխվել առանձնացված շուկաներ։ Հաշվետու ժամանակակից 68-ի ապօրինի առևտուրը իրականացնելու դեպքերով կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ 9 արձանագրություն, ընթացքում է գտնվում թվով 125 վարչական վարույթ։ 68-ի ապօրինի առևտրի վերաբերյալ դժգտերի հաշամարներով ստացվել է 10 հաղորդագրություն, որոնց տրվել է համապատասխան ընթացք։ Ի դեպ, նոր նշանակում քաղաքապետարանում, այսուհետև Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մետրոպոլիտենը կղեկավարի Սահակ Վարդանյանը։ Այս նշանակման մասին հայտնեց Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը խնդիր է դրել ավարտին հասնել մսամթերքի շուկայում իրականացվող բարեփոխումները, այս մասին ասել է ՍԱՏՄ վարչության ղեկավար Վահե Դանելյանը։ Նա խոսել է նաև սննդի անվտանգության ոլորտում գրանցված դրական տեղաշարժի մասին։ Դրական տեղաշարժ սննդամթերքի անվտանգության ոլորտում այն պայմանավորված է ոչ միայն տեսչական մարմնի կատարած արդյունավետ աշխատանքով, այլև հասարակության պահանջատեր լինելով, նշում է սննդամթերքի անվտանգության վարչության ղեկավար Վահե Դանելյանը և նկատում, եթե տարիներ առաջ քաղաքացիների մոտ ձևավորված չէր այն մշակույթը, որ ապրանք գնելիս պետք է ուշադրություն դարձնել պիտանելիության ժամկետին, ապա այսօր իրացման ցանցում ունենք բոլորովին այլ պատկեր։ Դեռևս 2007 թվականին, երբ որ ստեղծվեց Սննդամթերքի անվտանգության և անասնապահության պետական անասնաբուժության պետական տեսչությունը, այն ժամանակ ես Երևան քաղաքի տեսուչ էի աշխատում և վերահսկողության ընթացքում չկար գրեթե այնպիսի խանութ, որտեղ որ մենք չգտնենք մեծականակ պիտանիության ժամկետը լրացած ապրանքներ։ Եվ դա պայմանավորված էր ոչ միայն վատ վերահսկողության իրականացմամբ, այլ պայմանավորված էր նրանով, որ քաղաքացիների մոտ չէր ձևավորվել այն կուլտուրան, որ նրանք պետք է նայեն արտրանքի ժամկետին, նոր ձեռք բերեն այդ ապրանքը։
Այսօր վաճառասրահներում հազվադեպ կհանդիպենք պիտանելության ժամկետն անցած սննդամթերքի, սակայն այնուամենայնիվ միայն ապրանքի պիտանելության ժամկետին հետևելը քիչ է։ Վահե Դանիելյանը նշում է, եթե ցանկանում եք խոսել սննդամթերքի անվտանգությունից, սպառողների պաշտպանված լինելուց, ապա պետք է ուշադրություն դարձնել նաև ապրանքի վրա առկա ամբողջ տեղեկատվությանը, որը վերաբերվում է սպառողին։ Մեր տեսլականը նաև, որ քաղաքացիները սկսեն ավելի հետևել այդ սննդամթերքի մակնշմանը։ Հետևեն բաղադրությանը, որովհետև եթե մենք այսօր խոսում ենք նույն կաթնայուղի փոխարինիչով արտադրանքի մասին եւ ունենք օրենսդրական նախաձեռնություն, որպեսզի դրանք առանձին վաճառվեն, մենք այդ նախաձեռնությունը չենք ունենա, եթե քաղաքացիները, նույն մեր սպառողները, կարդային մակնշման վրա զետեղված տեղեկատվությունը եւ կատարեին, այսպես ասած, գիտակցված գնում, չգնեին այն արտադրանքը, որը որ չի հանդիսանում թթված էր, այլ գնեին այն արտադրանքը, եւ եթե ցանկություն ունեն գնել արտադրանք, որը որ պարունակում է բուսական յուղեր, ձեռք բերեին այդ արտադրանքը։ Յուրաքանչյուր մթերքի վրա նշված են թե բաղադրությունը, թե ալերգենների մասին տեղեկատվությունը, եւ կարեւոր է, որ քաղաքացիները ուշադրության կենտրոնում պահեն մակնշման ամբողջական բովանդակությունը։ Դրական տեղաշարժը նկատվում նաեւ տնտեսվարողների աշխատանքում, նրանց գործունեության կասեցումների թիվը նվազել է։ Օրինակ անցած տարի 60-ից ավել տնտեսվարող սուբյեկտների մոտ գործունեության կասեցման որոշումներ են կայացրել։ Դրա նախորդող տարիներին այդ քանակը եղել է ավելի մեծ։ Եվ այն տնտեսվարող սուբյեկտների մոտ, որտեղ որ մենք արձանագրում ենք անհամապատասխանություններ եւ կիրառում ենք սահմանափակումներ, մենք հետեւողական ենք, որպեսզի նրանք վերացնեն բոլոր արձանագրված անհամապատասխանությունները, նոր թույլատրում ենք նրանց, որպեսզի վերսկսեն իրենց գործունեությունը։ Տեղական մարմինը շարունակելու է իր աշխատանքը ուշադրության կենտրոնում պահելով ոլորտի խնդիրները, խստացվելու է վերահսկողությունը։ Աննա Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Հունիսի 6-ից 13-ը Երևանում անցկացվելու է Խաչատրյանի անվան 18-րդ միջազգային մրցույթը, առաջինից 3-րդ տեղերը զբաղեցրածները կարժանանան դրամական պարգևի։ Նախատեսված են հատուկ մրցանակներ, որոնց մասին կհայտարարվի մրցույթի փակման արարողության ժամանակ։ Առավոտյան մրցույթի մասնակիցները ժյուրիի անդամներն ու կազմակերպիչներն այցելել են Կոմիտասի անվան Պանթեոն հարգանքի տուրք մատուցել Արամ Խաչատրյանի հիշատակին։ 2003 թվականից ի վեր ամեն տարի նույն օրը հունիսի 6-ին մեկնարկում է Խաչատրյանի անվան 18-րդ միջազգային փառատոնը, որը կազմակերպվում է ի նշանավորում 20-րդ դարի ականավոր հայ մեծ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի տարեդարձի։ Այս անգամ մեկնարկը կտրվի թավջութակով։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ որպես մենակատար հանդես կգա անվանի ջութակահար Քրիստոֆ Բարատին, համերգը կղեկավարի դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։ Ծրագրում կհնչեն Արամ Խաչատրյանի սյուիտը դիմակահանդես դրամայի համար գրված երաժշտությունից, Սպարտակ բալետից և կոմպոզիտորի ջութակի կոնցերտը։ Հաջորդիվ կլինի ցուցադրությունը, Խաչատրյանական թանգարանի ցուցադրությունը, որը կներկայանա Կինոյի թանգարանում, եւ այնուհետեւ այլ ծրագրեր, որոնք ես հուսով եմ, որ մենք տարվա կտրվածքով եւ այնուհետեւ եւս իրականացնենք։ Արամ Խաչատրյանի անվան 18-րդ միջազգային փառատոնը մեկ հարկի տակ կհամախմբի 19 թավջութակահարների տարբեր երկրներից՝ Հայաստան, Բելգիա, Ռուսաստան, Վենեսուելա եւ այլն։ Մասնակիցներն արդեն իսկ հաղթահարել են նախընտրական փուլը։ Երաժշտական ստուգատեստն անցկացվում է 3 փուլով։ Երկրորդ եւ երրորդ փուլերում կատարման պարտադիր ծրագրում ներառված են Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները։ Առաջին, երկրորդ եւ երրորդ մրցանակակիրները կարժանանան դրամական պարգևների, նախատեսվում են նաեւ հատուկ ցանակներ։ Արամ Խաչատրյանի թանգարանից մի քանի արտեֆակտներ ցուցադրելու ենք Հայաստանի գինի պատմության թանգարանում, ժամանակավոր իհարկե ցուցադրությունը։ Մենք արդեն մի շարք թանգարանների հետ համագործակցում ենք, նման օրինակ արդեն համագործակցություն ունենք ու շատ կարևորել ենք կապակցել այսպես գինու հետ մեր նշանավոր գործիչների, մեր նշանավոր երաժիշտների Արամ Խաչատրյանի գլխավորությամբ այս բնագավառում, այս երաժշտության բնագավառում գինի, կոնյակ, նորենք համագործակցություն է սկսում, հա, որպես այդպեսին երաժշտությունը ինչով է կապակցում թե գինու հետ, թե ուրեմն կոնյակի հետ, եւ այլն եւ այլն։ Խաչատրյանական մրցույթի նպատակն է բացահայտել տաղանդաշատ երիտասարդների աշխարհում հանրայնացնել Արամ Խաչատրյանի արվեստը։ Մրցույթի ժյուրին կազմված է հեղինակավոր երաժիշտներից, այն կգլխավորի մեծանուն ջութակահար Էդուարդ Վուլֆսոնը։ Խաչատրյանի անվան մրցույթը կազմակերպվում է Արամ Խաչատրյան մրցույթ մշակութային հիմնադրամի կողմից, Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ։ Մրցույթը համաշխարհային երաժշտական աշխարհում մեծ ճանաչում ունի։ Այն 2013 թվականից անդամակցում է Ժնևում հիմնված միջազգային երաժշտական մրցույթների համաշխարհային ֆեդերացիային։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։
Ռուսաստանում միացյալ նահանգների դեսպան Ջոն Սալիվանի կարծիքով ռուս-ամերիկյան արդյունավետ հարաբերությունների վերականգնում եւ հաշտեցում հոտ ապագայում դժվար տեղի ունենա։ Սալիվանը հավելել է նաեւ, որ չնայած հարաբերությունների ճգնաժամին, Ռուսաստանը չպետք է փակի միացյալ նահանգների դեսպանատունը Մոսկվայում։ Նա կարծում է, թե սխալ կլինի փակել աշխարհի երկու ամենամեծ միջուկային երկրների դեսպանատները։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը երեք հաստատել է Բուլղարիան, Հյուսիսային Մակեդոնիան եւ Չեռնոգորիան չեն համաձայնեցրել նախարար Սերգեյ Լավրովի օթանավի թռիչքի թույլտվությունը։ Լավրովն այս երկրների օթային տարածքով ծրագրված այցով պետք է հասներ Սերբիա։ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ներկայացուցիչ Մարիա Զախարովան ասել է, որ Ռուսաստանը մտադիր չէ երկաթե վարակույր ստեղծել։ Դա անում է Եվրամիությունը։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Բուլղարիան, Չեռնոգորիան եւ Հյուսիսային Մակեդոնիան արգելել են Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի Ինքնաթիռին հատել իրենց օթային տարածքը։ Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչն այսօր Սերգեյ Լավրովի Բելգրադ այցի չեղարկման կապակցությամբ կդիմի ժողովրդին։ Մեծ Բրիտանիայի պահպանողական կուսակցությունը մտադիր է անվստահություն հայտնել վարչապետ Բորիս Ջոնսոնին։ Քվեարկությունը կարող է տեղի ունենալ հունիսի 8-ին։ Ներկա պահին անվստահություն հայտնելու քվեարկություն անցկացնելուն բացահայտ կողմ է արտահայտվել թվով 25 պահպանողական խորհրդարանական։ Պահպանողականների դժգոհությունը կապված է Downing Street-ում երեկույթների ժամանակ տեղի ունեցած սկանդալի հետ, որին մասնակցել է նաև Ջոնսոնը։ Վերջինս ի դեպ ստանձնել է դրանց պատասխանատվությունը։ Իսպանիայի կառավարությունը պատրաստ է Ուկրաինային մատակարարել ծանր սպառազինություն, այդ թվում տանկեր եւ զենիթային հրթիռներ։ Մինչ այժմ իսպանիայի իշխանությունները ուկրաինական կողմին են հանձնել զինամթերք անհատական պաշտպանության միջոցներ։ Իսպանիան նաեւ առաջարկել է ուսուցանել ուկրաինացի զինվորականներին արևմտյան տանկերի հետ վարվելու հարցում։ Ղազախստանի սահմանադրական փոփոխություններին աջակցություն է հայտնել հանրաքվեի մասնակիցների 77.18%-ը։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմար Տոկաևը հայտարարել է, որ 2022 թվականի հունվարին տեղի ունեցած պետական հեղաշրջման փորձը հաստատել է երկրի շուտափույթ քաղաքական արդիականացման անհրաժեշտությունը, որից հետո էլ հիմնական օրենքում նախաձեռնվել են ուղումներ։ Կիրակի պատարագի ժամանակ Նիգերիայի հարավարևմուտքում գրոհայինները հարձակվել են կաթոլիկ եկեղեցու վրա։ Զոհվել է առնվազն 50 մարդ, ներառյալ կանայք ու երեխաներ։ Նահանգապետը տեղի ունեցածն անվանել է մեծ սպանդ։ Տեսլայի բաժնետոմսերը մեկ օրում ընկել են 9.2%-ով, այժմ ձեռնարկա տիրոջ կարողությունը գնահատվում է 216.8 միլիարդ դոլար, իսկ բաժնետոմսերի արժեքի նվազման պատճառով գործարարը կորցրել է 16.9 միլիարդ դոլար։ Ռոստով ֆուտբոլային ակումբի հետ կանանց Սուպերլիգայի խաղից հետո Ռուսաստանի հավաքականի եւ Սանկտ Պետերբուրգի Զենիթի կիսապաշտպան Լինա Յակուպովան ամուսնության առաջարկ է ստացել։ Մարզիկի ընտրյալը ծաղիկներով դուրս է եկել խաղադաշտ ու ամուսնության առաջարկ է արել սիրելիին։ Այսքանն էինք նախատեսել այս ժամի համար։ Իսկ մենք դες հրաժեշտ ենք տալիս։ Ցտեսություն։